կարևոր նկատառումը, տեսեք, մենք աշխատանքը, որ արել ենք, երբ որ հանձնեցինք արդեն վերջնական տեսքի, գրեթե 2 ամիս է անցել շրջափակման օրվանից, այսօր մենք արդեն ունենք 107-108 օր։ Դրա համար նորից եմ ասում, այս աշխատանքի կարևոր մեխը նանում է, որ մենք օրական ցուցանիշներ ունենք այստեղ եւ հետո ցամ կարող ենք հաշվարկել։ Օրինակ այստեղ 100 օրվա համար ենք հաշվարկել, տեսնենք, որ 165 միլիոնի չափով դա լինում է, երբ որ սոցիալ-տնտեսական կորուստները տես գնահատում, եւ շուրջ 190 միլիոնի չափով է լինում, երբ որ դու նաեւ welfare loss, այս բարեկեցության կորուստն ես գնահատում։ Անցնենք առաջ, հա, ես մոռացա ասեմ, նաև գործազրկությունն էլ ենք մենք այստեղ գնահատել, իհարկե տնտեսական կյանքի կանգառից ելնելով, այստեղ մի հատ փոքրելի նրբություն կա, որովհետև հարգելի գործընկեր, ես նորից անդրադառնում եմ, բոլոր ցուցանիշները տարեկանացվել են, դա նշանակում է այսօր ենթայենք տնտեսական կյանքը կանգնեց, բնականաբար դեռևս գործատուն չի շտապում, որ իր աշխատողին գործից ազատի, հասկանում եք, բայց մենք սա քանի որ ամբողջ տարվա համար ենք գնահատում եւ գնահատում ենք հետագա հնարավոր պոտենցիալը, այսօր չի ազատում, 2 օր հետո ազատելու է, ես օրինակ բերեմ, ասենք դեկտեմբերին գործազրկությունը շատ ավելի փոքր էր, հիմա արդեն հասել է, եթե չեմ սխալվում, Արցախի կառավարությունը հրապարակել է ինսկուղի Գրիգորի Մարտիրոսյանը շուրջ 10,000-ի կողքի 10,000-ի շրջանակներում է, որտեղ դեռևս գործատունները, նաեւ ստանալով կառավարությունից որոշակի փոխհատուցումներ, չեն շտապում աշխատողներին գործից ազատել, այդ թվում նաև օրինակի համար Վալեքս ընկերությունը, գիտեք, Կաշենի հանքում դեռևս չեն շտապում ազատել, բայց ամեն դեպքում կա որոշակի տնտեսագիտական կատեգորիա, եթե կանգ առնում, մարդիկ պետք է դառնան գործազրկ։ Կարը երկրորդ այստեղ խնդրը, ոչ թե խնդրը, այլ տրված իրավիճակը, դա աշխատանքային օրենսգիրքն է, որովհետև երբ որ դու ուզում ես մարդուն ազատես, պետք է ծանոցում տաս, եւ ծանոցումից հետո նույն 2 ամիս հետո պետք է ազատես, այսինքն այս 16,200 հոգի գործազրկ դառնալու այս ցուցանիշը, մենք վստահ ենք, որ սա լինելու է, որ երկարի, ընդ որում կարող է շատ ավելի նաև բարձր լինի այս ցուցանիշը։ Ինչ գնահատին ծախքեր մենք չենք դրել այստեղ, որովհետև նորից եմ ասում, ժամանակային սահմանափակումը շատ կարճ է, փոքր է, 2 տեսակի ծախքեր մենք չենք գնահատել, առաջինը, այսպես ասած, պոտենցիալի կորուստը։ Դուք նաև մենք եղել ենք միասին դասընթացների, գիտեք, կա հնա եւ կա հնա պոտենցիալ, պոտենցիալը ձեզ բացատրեմ ավելի պարզ ճանապարհ, երբ որ ենթադրենք ճանապարհի վրա որոշակի դու պահպաման ծախսեր ես անում, ճանապարհը սպասարկում է քեզ, կարողանում է ինքը բավականին նորմալ քեզ սպասարկի, որպեսզի ավտոմեքենաները արագ գնան, եթե դու այդ ծախսերը չես կատարում, փոսերը սկսում են ավելանալ եւ օրերից մի օր այդ ճանապարհը դառնում է անպիտան, որպեսզի դու նույնիսկ կարող ես մեքենան էլ չասի, սա տնտեսական արդեն պոտենցիալի կորուստ է, կամ ենթադրենք նույն ավտոմեքենան փչացած դու վարում ես, բայց ինչ որ մի պահի, եթե վերանորոգես մեքենան, ինքը կանգ է առնելու եւ դա քո արդեն պոտենցիալը ամբողջությամբ ջարդափշուր է անելու, բայց սրա համար իհարկե մենք պետք է որոշակի ժամանակային ինտերվալ ունենանք, որպեսզի կարողանանք պոտենցիալը գնահատենք, բայց մի բան, որ տնտեսագիտորեն անվիճելի է, որքան այս շրջափակումը երկարում է, առնքան Արցախի տնտեսական պոտենցիալը ավելի է փչանում, եւ մենք վաղմիսօրը կարող ենք կանգնենք մի իրավիճակի արդը, որ ընդհանրապես տնտեսական կյանք չունենա, ուղղակի սպառում լինի, փողը դրսից գա, արցախցիները ուղղակի սպառում անեն, այդ սպառման համար ապրանքներն էլ հիմնական անում դրսից ներմուծվեն եւ վերջ։ Հասկանում եք, սա լուրջ խնդրեմ է։ Երկրորդը, որը եւս չեն գնահատել, բայց ապագայում նախատեսում ենք սա գնահատենք, տեսեք, տնտեսական կյանքի այսպիսի ցնցումներից խուսափելու համար արդեն իսկ ստիպված ես դու ստեղծես բուֆերներ, դրանք եւ ֆինանսական բուֆերներ են, եւ պարենային եւ դեղորայքի բուֆերներ են, եւ էներգետիկ համակարգի բուֆերներ, որովհետեւ ադրբեջանցիները միանգամից ենթադրենք այդ բռնակը անջատում են, գազը անջատվեց, դիվերսիա են անում էլեկտրական էներգիայի ցանցերի հետ կապված, միանգամից խնդրեմ ենք մենք ունենում, դրա համար ինչ պետք է անեն, բնականաբար այլ
ընտրանքային նախբուրներ պետք է ստեղծեց, եւ սա եւս ծաղկեր է, եւ բավականին լուրջ ծաղկեր է։ Այն ինչ որ մենք գնահատել ենք, եթե դրան վրա էլ դնենք, նույն, ասենք, որպեսզի Արցախցին պարենային ապահովությունը գոնե 2-3 ամիս ունենա, դու պետք է ունենաս անգարներ, պահոցներ։ Եվ սա կապիտալ ծախս է, գումարած նաեւ ընթացիկ ծախսերը, որ այդ ծորենը պետք է պաշարես, նույնը նաեւ դեղորայքի համար, եւալ եւալ։ Այս ծախսերը գնահատված չեն այս զեկույցում, որովհետեւ մենք ընդհանրապես աշխատել ենք ամիս, ամիս ու կես, ոչ ավել, եւ այս ցուցանիշների համար ավելի երկար ժամանակ է պետք։ Սա ուղղակի ձեզ ասում եմ, որպեսզի դուք անպայման ասեք, որ այն, ինչ որ մենք հիմա հրապարակում ենք, դա ընդհանրապես մի փոքր մասն է, սոցիալ-տնտեսական կյանքի կորուստի առաջնային էֆեկտն է։ Երբ որ մենք գնանք երկրորդային այլ պոտենցիալի ջարդ ու փշուր անելու ծախքը եւ հետագա պրոբլեմներից խուսափելու համար բուֆերների պահպանման ծախսերը, այդտեղ այդ գումարները պետք է ավելի մեծացվեն։ Այստեղ ուղղակի ներկայացված Արցախի տնտեսության հիմնական միտումները երկու բանի վրա եմ ուզում ձեզ ուշադրությունը ձեր հրավիրել։ Առաջինը, դուք աջ կողմում տեսնում եք, որ տնտեսական սա տնտեսական աճի ցուցանիշներն են, դուք տեսնում եք այստեղ, որ Հայաստանի տնտեսության եւ Արցախի տնտեսությունը շատ կորելացված են իրար հետ, որովհետեւ մենք մեր վերլուծությունների ժամանակ նույնիսկ շատ բաներ վերցրել ենք, օրինակ Հայաստանի տնտեսական միտումները, որովհետեւ ամբողջությամբ իրանք նույն տնտեսական ցիկլում են գտնվում, եւ այնտեղի միտումները մենք փորձել ենք մոտարկենք Արցախի վրա, որպեսզի կարողանանք գնահատենք առանց շոկի ենթադրենք հնարին ինչ կլիներ, եթե այդ տեմպերը պահպանվում է։ Դրա համար այստեղ դրված է աճ գրաֆիկը, ձախնել դրված է նրա համար, որպեսզի տեսնենք ձեզ ամպլիտուդաները Արցախի տնտեսությունը, քանի որ փոքր է, իր մոտ անկումները եւ վերելքները բավականին մեծ են լինում, հա, անկման խորությունը ավելի մեծ է լինում, եւ դա նորմալ է, փոքր տնտեսությունների մեջ այդ թվային ցնցումները ավելի մեծ են լինում։ Դու մենք գիտենք, տեսնում ենք, որ միջև 20 թվականը բավականին բարձր աճում էր, բարձր տեմպերով 20-21 թվականին խոր անկման մեջ է ընկել տնտեսությունը, 22-ին բավականին լավ սկսել է վերականգնվել, եւ դեկտեմբերին տեղի ունենում այդ ցնցումը շրջափակման հետ կապված։ Գործազրկության եւ աշխատուժուկայի հետ կապված ինչ ցուցանիշներ կան, տեսեք, այստեղ շատ հետաքրքիր են այս զբաղվածները, տեսեք 19 թվականից այս կողմ ոնց է զբաղվածությունը կրճատում, եւ դա այն հիմնական տեղահանվածներն են Արցախի, որոնք որ լքել են Արցախը, ցավոք Արցախը լքածների մեծամասնությունը դա աշխատուժն է եղել, որոնք որ հիմնականում զբաղված են եղել, եւ ինչ-ինչ պատճառներով, տնտեսական պոտենցիալի կորուստի պատճառ ստիփաց են եղել Արցախից դուրս գալ, գիտեք, շուրջ 30,000 անց լքել է Արցախը։ Հիմա մեթոդների մասին, մեթոդները ուղղակի ես արագ մանրամասը նյութում տրված է հարգելի գործընկերներ, ես փորձեմ ձեզ բացատրեմ գաղափարախոսությունը ինչ ենք արել։ Տեսեք, մեզ անհրաժեշտ է եղել առաջին մեթոդով մենք գնահատել ենք երկու մաս, նախ առաջինը գնահատման ժամանակ հնան բացակայել է 4 եռամսյակի, դրա համար մենք միած ստացել ենք փաստացի հնան։ Ի դեպ ես ձեզ ասեմ, այդ փաստացի հնան, որը որ մենք գնահատել ենք 4 եռամսյակի համար եւ տարեկանի համար, շատ չի շեղվել, երբ որ փաստացի ցուցանիշները իհայտ են ներկել, հա, ասենք տարեկան հնան մեր գնահատման մենք գնահատել ենք շուրջ 293 միլիարդ, իսկ փաստացին եղել է շուրջ 289 միլիարդ, այսինքն շատ մորթ ցուցանիշներ ենք ստացել։ Ինչպես ենք ստացել, մենք փաստացի 4 եռամսյակի ունեցել ենք 3 եռամսյակների հնաները, ունեցել ենք տնտեսական ակտիվության ցուցանիշները ամսական, հա, հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբեր ամսվա ցուցանիշները։ Դրանից տնտեսական ակտիվության ցուցանիշները բերել են երամսյակների գործակիցներով, հետո երամսյակային այդ տնտեսական ակտիվության ցուցանիշ եւ հնա ցուցանիշի գործակցով եկել ենք հնա աճի ցուցանիշի վրա, եւ նույն վարժությունը կատարել ենք նաեւ դա ստացել ենք փաստացի Արցախի հնան, նույն վարժությունը կատարել ենք պահպանելով Հայաստանի միտումները, որովհետեւ Հայաստանի տնտեսության եւ Արցախի տնտեսության աճերի կորելացիոն գործակիցը շուրջ 95-ը, նրանք ովքեր այդ կորելացիայի գործակիցը հասկանան, իրանց միտումները 95%-ով համընկնում են։ Դրա համար մենք կարծել ենք, որ մեծ խալարած անվիճելի է, այսինքն որ եթե մենք վերցնենք, որ Հայաստանի տնտեսական կյանքը ինչպիսին է եղել դեկտեմբեր ամսին, եթե ցնցում չլիներ Արցախում, Արցախի այդ միտումը կպահպանվեր, եւ դրանով մենք հատել ենք ճեղքը, ստացել ենք փաստացի հնան եւ ստացել ենք
առանց շոկի հնան, տարբերությունը դա եղել այն կորուստը, որը որ մենք գնահատել ենք, այստեղ տրված է քայլերի հերթականությունը, այստեղ կա նաև երկրորդ խնդիրը, տեսեք, դու երբ որ ունենում ես որևիցե ցնցում եւ կորուստ ես ունենում, դու ինչ պետք է մենակ հաշվարկես այդ կորուստը։ Մենք նյութի մեջ մի հատ փոքր ընթերցողի համար օրինակ ենք բերել, որպեսզի մարդիկ հասկանան, որ բացի այս ժամանակահատվածում, ասենք հնայի կորուստը, դա բավարար չէ, դու նաեւ պետք է գնահատես մուլտիպլիկատիվ էֆեկտը։ Որտեղ մեկ այլ բան է, երբ որ քո տնտեսական կյանքը շարունակվեր, մեկ այլ բան է, երբ որ դու ունենում ես ցնցում, ընկնում ես, հետո սկսում ես նոր վերականգնվել։ Եվ օրինակը բերված է շատ պարզ, ունեն ասել ենք, գիտեք, պատկերացրեք դուք մեկ տուն ունեք, որը վարձով եք տալի եւ քամին տվել է, տանիքը պոկել է, հիմա քո ծախքը ոչ միայն այդ տանիքի վերանորոգման ծախքն է, այլ նաեւ այն եկամուտը, որ դու կարող էիր ունենալ, եթե տանիքը չպոկվեր, դու նաեւ այդ ժամանակահատվածում կորցել ես, եւ սա կոչվում է մուլտիպլիկատիվ էֆեկտ։ Մենք փորձել ենք Holt Winter-ի հարթեսման գործիքի միջոցով, ձեզ շատ ճանապարհ, դա վիճակ ագրական տեխնոլոգիա է, հարգելի գործընկերներ։